կոչս հղելով իմ տարբեր լեզուներ իմացող ընկերներին, բարեկամներին, ովքեր տարբեր հարթակներից ելույթ են ունենում եւ մենք էլ լուսաբանում ենք, նորից եմ ուզում կոչ անել, սիրելի ընկերներ, համախմբեք ձեր գործողությունները, մի բավարարվեք միայն պարզ արտահայտություններով, այն է պայքար մինչև վերջ, կամ հաղթելու ենք անշուշտ, բայց կենտրոնական գործունեություն ծավալեք, պատմական փաստերով խոսեք, որ հրանտիկ են սպանում, լրագրող են սպանում, Ռամիլ Սաֆարովը Գուրգեն Մարգարյան է, քնած հայ է սպանում, նրան տալիս են հերոսի կոչում, որ նրանք վախենում են անգամ քնած մարկանցից, նրանք խաղաղ բնակիչների դեմ ոչրագործություն են անում այսօր 21-րդ դարում, նրանք ատում են մեր լուր խաչքարերը, մեր հազարամյա մշակույթն են ոչնչացնում, այս գիծը պիտի տարվի անպայման, ես հազար անգամ եմ կրկնվել ու այնքան եմ ասելու, մինչև միացումներ անելիս այս կամ այն հրապարակում, ես չտեսնեմ կազմակերպված, հստակ, կիրթ, պահանջատիրական, փաստաթղթային, պատմական պահանջատիրություն։ Էմոցիապես, էմոցիոնալապես մենք ճիշտ ուղով երևի չենք գնում, միայն հուզվել, երեխաներին խոսացնել, ինչ-որ լոզունգներ բան պետք է լինի պատմականորեն, իրավաբանորեն, փաստաթղթական ապացույցներով ներկայացված պահանջատիրություն, որ այո, սա հայերի դեմ ծրագիր է, որ այո, Արցախը Հայաստանը պետք է անպայման խոսվի ինչ պայմաններում է լղիմը հայտնվել այսպես կոչված Ադրբեջանի կազմում, որը դեռ Ադրբեջանել չէր, անպայման սրա մասին ընկերներ պետք է խոսվի։ Այս միջազգային լրատվություններին, որ մենք գնում ենք, բացի այն, որ Artsakh is Armenia մեսիջն ենք ուղարկում, ուղերձն ենք ուղարկում, մենք պետք է ասենք, թե ոնց է եղել, որ ուղղակի մեկ օրվա մեջ Թուրքիային շահարկելու կամ սիրտը շահելու համար, հա, Քեմալ Աթաթուրքի, երևի գրիչով մատիտով ուղղակի հողեր են բաժանելու, արդյունքում եղել է այսպես 100-ամյա պատերազմ ու ճակատագրեր են խեղվել։ Ինձ մոտ հարց է առաջանում, հարգելի հայրենակիցներ, քանի որ տեղեկությունը արդեն բաց է եւ կարելի է քննարկել, ինչի մենք 26 տարվա ընթացքում, այս բանակցությունների ընթացքում, ինչու մենք չգիտեինք, որ քայլ առ քայլ մոտեցել ենք, այսպես կոչված բանակցությունների ընթացքում, մոտեցել ենք մի կետի, որտեղ Արցախի անկախության մասին խոսք անգամ լինել չի կարող։ Ինչու ենք մենք հիմա իմանում, այս պատերազմի ընթացքում ենք իմանում, որ փաստորեն ադրբեջանա-թուրքական դիվանագիտությունը գոնե ինչ որ առումով հաղթանակ է ունեցել եւ վարչապետը շատ ճիշտ ընդգծեց, որ 38 թվականն է հիշեցնում։ Եթե ովքեր չեն իմանում պատմությունը այդ մանրամասնությամբ, մի երկու բառով ներկայացնեմ, նույն Հիտլերը, որը հիմա կարծես թե վերածնվել է Էրդողանի կարգավիճակում, քաոս մտցնելով ամբողջ տարածաշրջանում, ասենք Գերմանիայի բոլոր սահմանակից երկրներում քաոս մտցնելով, գտնելով այսպես ասած մեղավորներ ցանկացած իրավիճակում, կոնկրետ այդ պարագայում Գերմանիայի համար, նացիստական Գերմանիայի համար հրեաներն էին, հրեա ժողովուրդներ, սկսվեց Ավստրիայից որպես Հիտլերի ծննդավայր, միացրեցին ամբողջ աշխարհը լռեց, հետո սկսվեց Չեխոսլովակիայի մի հատվածը, կոնկրետ աշխարհագրորեն արևմտյան հատվածը դարձյալ աշխարհը լռեց, հետո ամբողջությամբ Չեխոսլովակիան օկուպացրեց, Հիտլերը դարձյալ աշխարհը լռեց եւ արդեն աստիճանաբար մոտեցան Լեհաստանին եւ գիտեք հայտնի Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի մասին, որ եւ արդեն Լեհաստանն էլ օկուպացրեցին եւ դա վերջին, այսպես ասած, կաթիլն էր Անգլիայի եւ Ֆրանսիայի համար, ովքեր հայտարարեցին, որ եթե նացիստական Գերմանիան հարձակվի Լեհաստանի վրա, նրանք պատերազմ կհայտարարեն։ Իհարկե Ֆրանսիան շատ շուտ պարտվեց, մեծ հաշվով եւ հանձնվեց նացիստական Գերմանիային, իսկ Անգլիային փրկեց իր կղզի լինելու հանգամանքը, որ դեռ թվականները այնպիսին էին, որ Լամանշ նեղուցը հատելու տեխնիկապես այդքան հնարավորություններ չկային, Հիտլերը հզոր էր իր հետևակով եւ իր տանկերով ցամաքային մարտերում։ Հիմա մենք տեսնում ենք նույն իրավիճակը, շատ պատմության մեջ չեմ ուզում խորանալ, մենք տեսնում ենք նույն վիճակը։ Եվ Թուրքիան դեռևս 70-ականների ձեզ թվում է հիմա է, չէ, ընկերներ։ Երբ որ Թուրքիան օկուպացրեց Հյուսիսային Կիպրոսը 70-ականներին եւ ամբողջ աշխարհի աչքի առաջ Եվրոպա ենք խոսում, ՆԱՏՕ ենք խոսում, ՆԱՏՕ-ի անդամ էր արդեն, երբ որ այդ ամեն ինչը տեղի ունեցավ, հռչակեց Հյուսիսային Կիպրոսի Հյուսիսային Թուրքական Հանրապետություն եւ մինչեւ այսօր օկուպացրած է պահում եւ աշխարհը լռում է։ Հասկացա, որ չէ, ուրեմն կարող է գործել։ Խնդիրներ ունի Հունաստանի հետ, Կիպրոսը ասեցի, խնդիրներ ունի Եգիպտոսի հետ, խնդիրներ ունի Սիրիայի հետ, խնդիրներ ունի
ինչ որ առումով Բուլղարիայի հետ եւ արդեն հասել ենք Կովկասյան տարածաշրջան, ել չեմ ասում, որ Վրաստանը եւս ով այսպես շատ ոչ հարիր իր հազարամյա պատմությանը ոչ հարիր կերպով է իրան այսօր դրսևորում, ինքը չի գիտակցում, որ հաջորդ քայլը իրեն է։ Ու եթե աշխարհը, եթե մարդկությունը որևէ դաս խաղում է պատմությունից, ապա պետք է մեկ օր առաջ կանգնեցնի Թուրքիային, այստեղ էլ Ադրբեջանի մասին պետք չի խոսալ։ Թուրքիային մեկ օր առաջ պիտի կանգնեցնի, որովհետև այս հայատյաց գործունեությունը, որը ժամանակին նացիստական Գերմանիան էր տարածում հրեաների նկատմամբ, 100-ամյակներով շարունակում է հայ ժողովրդի դեմ եւ չի ստացել իր արժանի գնահատականը, դատապարտումը եւ ինչպես հрьяաներին, երբ որ մի բառ ես ասում միանգամից հակասիոնիստական հայացքների մեջ են քեզ մեղադրում, անտիսեմիտ ես, հակասիոնական ես եւ այլն, այսպիսի գաղափար կա ամբողջ աշխարհում, ապա ոչ ոք չի խոսում, որ կա այդպես հասկացողություն, որ հակահայկականություն, այլ հայատյացություն, ինչպես մենք ենք ասում, որ տարածում է Թուրքիան, ու չի տարածում պարզապես, այլ կրթում է իրանց երեխաներին, դաստիարակում է այդ ոգով, որ մեծ ընթորան տանող ճանապարհին ամեն ինչ պետք է ամեն ինչ ասելով Հայաստանն է մենակ մնացել, որովհետև Հայաստանն է այն փոքրիկ հողակտորը, որը թույլ չի տալիս թուրքական ցեղախմբերին միավորվել։ Ու սա աշխարհաքաղաքական օրակարգ է, ու Հայաստանը այսօր դիմակայում է։ Ու ես զարմանում եմ, որ աշխարհը այսքան բան չի հասկանում։ Այս հատվածը ուզում եմ Սեր Ուինստոն Չերչիլի խոսքով ավարտել, այս հատվածը, թեպետ ինքն էլ իր մեղքի բաժինը ունի այս ամենում, հա, եթե գիտեք ինչ իմաստն է խոսքը, նա ասել է հետևյալը. Եթե պետությունը պատերազմի եւ խայտարակության միջև ընտրություն կատարելիս ընտրում է խայտարակությունը, նա ստանում է եւ պատերազմը, եւ խայտարակությունը։ Ես կարծում եմ կասկած անգամ չկա, որ մենք ընտրել ենք պատերազմը, հիմա մեզ ստիպել են, ու մենք հաղթելու ենք այս պատերազմում, անշուշտ։